Ողջույն, սիրելի հայրենակիցներ, հայ ինքնության խոսքն է եթերում։ Հաղորդումը սկսելուց առաջ առաջին հերթին ուզում եմ ցավակցել ողջ խմբագրակազմի կողմից, ցավակցում ենք մեր անմեղ զոհերին, ովքեր անմեղ, իրականում անմեղ զոհ դարձան անպատասխանատվության եւ այն պարագայի, երբ ոչ բոլորն են իրենց պաշտոններում, իրենց պարտականություններում կոմպետենտ։ Թող փառք եւ հավերժ խաղաղություն լինի մեր բոլոր ննջեցյալներին։ Մեկ րոպե լռության փարգենք եւ շարունակենք մեր հաղորդումը։ Շնորհակալություն։ Մեր հյուրը այսօր երիտասարդ գեղեցկուհի, հայուհի Լիլիթ Նեմովսիսյան։ Լիլիթը ծնունդով գյումրեցի է, 22 տարեկան, եւ մինչեւ 9-րդ դասարանը սովորել է Գյումրու Պարուշ Սևակի անվան թիվ 18 միջնակարգ դպրոցում, այնուհետև տեղափոխվել Երևան եւ բարձրագույն ուսման նպատակով 2020 թվականին էքստերն քննություն հանձնելով ստացել ավարտական վկայական, իսկ 2021 թվականին կարողացել է հաղթահարել ամեն ինչ եւ ընդունվել Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ արվեստի կառավարում բաժին մասնագիտությամբ, որակավորվել է որպես պրոդյուսեր։ 2021 թվականին Լիլիթը լույս է ընծայել իր առաջին հեղինակային գիրքը՝ «Մոր զրույցը»։ Գրքի շնորհանդեսը տեղի է ունեցել հունվարի 14-ին 22 թվականի Առնո Բաբաջանյան համերգասրահում, եւ ես կխնդրեմ, որ Լիլիթը մեզ ավելի մանրամասն ներկայացնի գրքի մասին։ Իրականում ես ինք բոլոր հարցազրույցների ժամանակ նշում եմ գրքի իրական պատմությունը եւ ասում եմ, որ իրոք ես չէի սպասում, որ հնարավոր է այս տարիքում գիրք գրեմ, որովհետեւ միշտ համարել եմ, որ սա պատասխանատու քայլ է, եւ այն էլ այս պարագայում, երբ դու գրում ես իրական հերոսի մասին։ Ինձ համար շատ ծանր է, շատ դժվար էր, որովհետեւ ես երբևէ ցտանկ, այո, երբևէ չեմ ճանաչել հերոսին, երբևէ չեմ իմացել նա ինչպիսին էր իրական կյանքում, բայց երբ ինձ խնդրեց ստեղծագործել հերոսի մայրիկը, տիկին Շուշանիկը, ես երկես սկզբից մերժեցի, հասկանալով ողջ պատասխանատվությունը եւ դժվարությունը, բայց երբ նա ինձ ասաց, որ ամեն անգամ, երբ ինձ գրկում է, կարծես Էդգարին գրկի, այդ խոսքերից հետո անկեղծ ես էլ չեմ հասկանում, թե ինչպես համաձայնեցի ստեղծագործել։ Իրականում 7 ամիս տևեց, գրել եմ 50 էջ, ու ընդհանրապես էջերի վրա չենք ֆիքսվել, որովհետև գրքի հիմքում պետք է պարտադիր լիներ անկեղծությունը։ Գրել եմ երկար դադարներով, որովհետև շատ բարդ էր, ու չեմ ցանկացել արհեստականություն մտցնել, որովհետև միանշանակ ես դա լավ գիտեմ, որ յուրաքանչյուր տող, որը սրտից բխած չէ, դա միանգամից ընթերցողը կհասկանա։ Կհասկանա, այո։ Եվ այսպես երկար ժամանակ մասին ենք պատմում, մի քանի խոսքով պատմենք, որ հետաքրքրությունը։ Իրականում գիրքը հետաքրքիր է իր ֆորմատով, այսինքն մենք գրքում ոչ միայն ծանոթանում ենք հերոսի հետ, Էդգար Աղաբաբյանի հետ, ով մասնակցել է։ Այո, մասնակցել է 44-օրյա պատերազմի եւ քանի տարեկան էր Էդգարը? 18, ընդամենը 1.5 ամսվա ծառայող էր։ Եվ ոչ միայն խոսում ենք Էդգարի մասին, ով իր կյանքը զոհեցանում հայրենիքի, այն է, մենք ծանոթանում ենք իր մայրիկի ապրումների հետ եւ ընդհանրում ենք տեսնում ենք մոր կերպարը, թե ինչպես հայ մոր կերպարը, սկացող մոր կերպարը, այո, թե ինչպեսին է իրականում մայրը, ինչ սիրով է սիրում իր երեխային եւ ինչերի է պատրաստանում իր երեխայի, եւ մենք տեսնում ենք այդ հայ մոր ուժը, ով անգամ այս սարսափելի վշտի մեջ ցանկանում է ապրել, հանուն իր որդու եւ շարունակել այն կիսատ թողածը, որը կցանկանար, որ Էդգարը շարունակի։ Այո։ Բարի, շատ հետաքրքիր է գիրքը, հուսամ կարելի է ձեռք բերել գրախանութներից եւ ունենալ յուրաքանչյուրի տանը,
որ ավելի հեշտ լինի հասկանալ այն մարդկանց ընկալումները, ովքեր հանուն հայրենիքի հերոսներ են մեծացրել եւ այսօր սկում են ապրելով մեզ հետ։ Այո, նախ ուզում եմ ասել, որ ես եւ Տիկին Շուշանիկը ընդհանրապես հիմա կենտրոնացած չենք վաճառքի վրա, եթե վաճառքը լինի մեծածավալ, մենք այդ պարագայում որոշել ենք, որ պետք է հասույթը օգտագործենք այնպես, որ օգտակար լինի, այսինքն վիրավորում ստացած ծառայողներին գնա մի մասը, մյուս մասը վերատպության։ Տիկին Շուշանիկը ավելի շատ ուզում է, որ Էդգարին ճանաչեն, իմանան որպես հերոս, ու յուրաքանչյուր հարցում փորձում եմ իմ ուժերի սահմանում օգնել Տիկին Շուշանիկին։ Շատ մեծ գործ եք արել, շատ շնորհակալ ենք։ Իհարկե կարևոր է մեր հերոսներին յուրաքանչյուրին անհատապես ճանաչելը, առավել եւս այսօր, երբ հայ հերոսի, հայ զինվորի կերպարը փորձում են նվաստացնել եւ թույլ են տալիս, որ հայ զինվորի համազգեստը կրի, ասենք, ինչ-որ մի տրանսգենդեր եւ ելույթ ունենա, նաեւ մեր երկրում իշխանության ղեկավար անձի անձնական եւ անմիջական հովանավորության ներքո այս ամենը լինի, եւ ես նաեւ իհարկե ուզում եմ հիշել, որ ինչպես Մել անունով մի այլասերվացի մասին ֆիլմ կարծես պատրաստվեցին պետական բյուջեի միջոցներով պատրաստել եւ հրամցնել հայ հանրության դատին, երբ որ մարդը սեռափոխվել էր, սեռափոխվածի մասին, բայց ես այսօր պետական միջոցներով չեմ տեսնում, որ գրքեր կամ ֆիլմեր նվիրվեն մեր 44-օրյա պատերազմի հերոսներին, 40-օրյա պատերազմի հերոսների մասին, փառք Աստծո, մենք նախկինում հասցրել ենք ունենալ այն ամենը, ինչը հնարավոր էր։ Շնորհակալություն ձեզ, գրքին, եւ փորձենք խոսել այսօրվա առօրյայի մասին, Լիլիթ, քանի որ դուք ակտիվ հայուհի եք, երիտասարդ, ով անտարբեր չէ նաեւ մեր իրականությանը, այն ամենի մեջ, ինչի մեջ որ ապրում ենք, ավելի շատ դուք մշակույթի բնագավառի, մշակույթի ոլորտի անձնավորություն եք, կուզենայի խոսել նախ առաջին հերթին ձեր բարձրագույն ուսումնական հաստատության եւ առավելություններից եւ թերություններից, եւ դրանից հետո խոսենք այն իրավիճակի մասին, ինչում որ գտնվում է 21-րդ դարում, կոնկրետ 2022 թվականին հայաստանյան մշակույթը, եւ ինչպիսին կուզենայիք դուք, որ այն լիներ։ Ես սովորում եմ Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտում արվեստի կառավարում բաժին, եւ շատ ուրախ եմ, որ հենց այդ բուհում եմ սովորում։ Իրականում նախքան ընդունվելս տարբեր խոսակցություններ էին տտվում, թե ուսման որակի հետ կապված, թե ընդհանուր միջավայրի հետ կապված, բայց երբ ընդունվեցի եւ ծանոթացա դասախոսներիս հետ, հասկացա, որ իրականում երջանիկ մարդ եմ, որ այդ բուհում եմ գտնվում, եւ ոչ միայն դասախոսներիս, նաև իմ կուրսի ղեկավարի, եւ այդ մեկ տարվա ընթացքում ես ստացա բավականաչափ գիտելիքներ եւ լավ էներգիա, ու ես վստահ կարող եմ ասել, որ ճիշտ ընտրություն եմ կատարել այդ բուհում սովորելով, ընդունվելով։ Իսկ ինչ վերաբերում է խնդիրներին, այո, ցավոք մենք ունենք բուհում խնդիրներ, ու իրականում չեմ հասկանում, թե այդ խնդիրները ով պետք է լուծի։ Պատասխանատուն ով է։ Հա, պատասխանատուն ով է։ Իրականում մի բան հստակ գիտեմ, որ բուհը իր սեփական միջոցներով չի կարող այդքան խնդիր կազմակերպել եւ լուծել։ Առաջին հերթին, առաջին խնդիրը կարծում եմ նաեւ, որ մեր դասախոսները ստանում են շատ չնչին աշխատավարձ, ծիծաղելի չափով, որ չի կարելի մասնագետին, ով իր ամբողջ էներգիան, գիտելիքները տարիների փորձը տալիս է ուսանողին, այդքան նվաստացուցիչ աշխատավարձ տալ։ Ճիշտ եք։ Կներեք, այստեղ ընդհատեմ, միևնույն ժամանակ հիշենք, որ ազգային ժողովում իշխանական պատգամավորները 1 միլիոնին հասնող աշխատավարձ են ստանում, պարգևավճար, եւ պլյուս 250 հազարական դրամ էլ գրպանի ծախս քաղաքացիների հետ իրենց խնդիրների համար հանդիպումների մասին։ Իհարկե, եւ ուսուցիչը, եւ դասախոսը, ովքեր պատասխանատուն են մեր վաղվա օրվա, մեր պետության վաղվա օրվա, նրանք պետք է ստանան ավելին, քան ես կարծում եմ վարչապետը, ինչպես շատ զարգացած երկրներում։ Խնդրեմ, շարունակեք։
Այո, իրականում շատ բաներ են կատարվում, որոնց հարցերի պատասխանը չգիտես եւ որևէ բնորոշում չես կարող դրանց տալ։ Նաեւ կան այլ խնդիրներ, օրինակ մեր փուղը կոչվում է Երևանի թատրոնի եւ կինոյի պետական ինստիտուտ։ Այո։ Բայց այնտեղ ովքեր սովորում են ռեժիսուրա բաժնում կամ չգիտեմ օպերատորական բաժին, չունեն համապատասխան սարքավորումներ, որ կարողանան ուսանողներն իրենց դիպլոմային աշխատանքները հարիր կերպով նկարահանեն, պատրաստեն եւ ներկայացնեն։ Ու ամեն անգամ, երբ ես տեսնում եմ, որ ուսանողը այստեղից, այնտեղից տեխնիկա է կոպիտ ասած ուրում, փորձում է իր սեփական միջոցներով իր գրպանից գումար դնել, որպեսզի կարողանա ստեղծի եւ ներկայացնի իր ավարտական աշխատանքը, ես մեծ ցավ եմ ապրում։ Ու իրականում ես ինքս մտածում եմ, թե ինչ արժե անել, ում պետք է դիմել, որ կարողանան մեզ աջակցել, ու ամենահետաքրքիրը, գիտեք որն է, որ իրականում իմ մտքով չի անցնում դիմել մշակույթի նախարարությանը, որովհետեւ նախ վերածեցին որպես այդպեսին, հիմա մենք մշակույթի նախարար էլ չունենք։ Այո, եթե ճիշտ եմ հիշում։ Այո, փոխնախարար ընդամենը ունենք այդ կարգավիճակում։ Ու չգիտես ում դիմել, այսինքն եթե չկա մշակույթի նախարար, փաստորեն նաև գոյություն չունի մշակույթի նախարարություն։ Այո։ Այսինքն մենք մեր հույսը դնում ենք տարբեր հիմնադրամների վրա, որը որ մշակույթի հետ, չգիտենք ինչ կանով կապ ունի, որ պետական հոգացություն չունենք այս կարևոր հարցում։ Այո, ցավնային է, որ դու չես կարող հենվել քո պետության վրա, ու իրականում ես էլ չգիտեմ ինչու է այդպես ստացվել, ինչու ենք մենք կանգնած այս խնդրի առաջ, ու ինչու մեզ համար մինիմալ պայմանները չեն կարող ապահովել։ Եթե կարող են պարգևավճարներ տալ մեկը մյուսին, մենք չենք ասում թող պարգևավճարներ չտան, թող տան, թող էլի անեն, բայց թող միաժամանակ նաև հիշեն, որ կան ուսանողներ, ովքեր որ սովորում են այդքան էլ ոչ լավ պայմաններում։ Ոչ հարեր պայմաններում, առավել եւս որ այդ ուսանողները վաղը պետք է ստեղծեն այն մշակույթը, որով դաստիարակվելու է մեր հետագա սերունդները։ Օրինակ մենք այսօր, երբ որ հեռուստացույցից մի արասցե փորձենք օգտվել հայաստանյան հեռուստաալիքներից, ապա սարսափելի է, երբ նայում ես հեռուստասերիալները, որոնք թողարկվում են, եւ ցավալի է, որ այսօր սովորող սերունդին չեն տալիս այն հնարավորությունը պետական հոգացության ներքո, որպիսի վաղը այս սերիալները դուրս մղվեն ընդհանրապես մեր դաստիարակության ոլորտից, չէ՞ որ հեռուստատեսությունը դաստիարակող նաեւ առաքելություն ունի կրթող, և նորմալ հայեցի ազգային արժեքներով, ազգային գաղափարախոսությունը իր հիմքում կրող և մեր ազգի հերոսական կեցվածքը պատմող միգուցե և նաև ժամանակակից հետաքրքիր ֆիլմեր լինեն, որոնց դերասանների և մասնագիտական մոտեցումները եւ իրենց կերպարները ինչպես կխաղան եւ նաեւ նրանց կեցվածքը կարող է դաստիարակիչ լինել։ Իհարկե շատ կարեւոր խնդիր եք բարձրացնում, ես շատ շնորհակալ եմ եւ կուզեի, որ մշակույթի վերաբերյալ, եթե նկատել եք ոլորտում խնդիրներ, դրանց եւս անդրադառնաք։ Իրականում մենք ցավոք ունենք շատ բաց թողումներ, որովհետեւ նախ առաջինը տեսնում ենք երիտասարդների, ովքեր որ չեն հետաքրքրվում, չեն հասկանում ինչ է մշակույթը։ Ցավոք սրտի մի քանի օր առաջ պատահաբար ես համացանցում մի տեսանյութ տեսա, որտեղ հարցում էին անուն, թե ով է Սողոմոն Սողոմոնյանը, ու շատ մեծ ցավ ապրեցի, երբ լսեցի պատասխանները։ Ընդամենը երևի մի թե երկու հոգի պատասխանեց այդ հարցին։ Ու հետո ընթացքում, երբ տեսնում ես երկրում տեղի ունեցող վանդալիզմ երևույթները, ինչպես են վերաբերվում պատմական տարածքներին, հուշարձաններին, չեն գիտակցում երիտասարդները առաջինը ինչ ունենք, ինչ պետք է պահպանենք, չեն տրամադրում գոնե մինիմալ գումար, օրինակ 1000 դրամ, որ գոնե մի օր մտնեն թատրոն կամ որևէ թանգարան ու ծանոթանան, տեսնեն մշակույթը, հասկանան խնդիրները, բայց երբ տեսնում ես, որ այդ
1000 դրամը ծախսում են շատ անպետք մի երևույթի կամ իրի համար, շատ մեծ ցավ է ստապրում։ Ինչ ունի անելու հայ երիտասարդը, որպեսզի կարողանա պետական այրերին ճիշտ հունի վրա դնել։ Ինչ պիտի արվի ըստ քեզ։ Ինչպես կկարողանանք, ես այսօրվա իշխանության մասին չեմ խոսում, հուսամ, որ այսօրվա իշխանությունը շուտով կհեռանա, և այն իշխանությունը, որը կգա հաջորդիվ, նրանք պետք է կարողանան լսել երիտասարդ հայերին, երիտասարդությանը, նրանց ձայնը, և միգուցե իրենց քայլերը արդեն քայլերի հիմքում դրվեն երիտասարդների բարձրացրած խնդիրների լուծման եղանակները։ Ինչ կարծիքի եք։ Նախ առաջինը իրենք պետք է հասկանան, որ ժամանակին իրենք էլ են եղել ուսանող և ունեցել են այն նույն խնդիրները, կամ լավ նույնը չէ, բայց գոնե առնչվել են այն խնդիրների, նմանատիպ խնդիրների, որոնց մենք ենք հիմա առնչվում։ Ու ցավոք սրտի այսօր այնպիսի բաներ են կատարվում, որ ես բուհում պատահաբար տեսնում, թե ինչպես է մի ուսանող լաց լինում բառից բուն իմաստով աստիճանների վրա նստած, որ չի կարողանում իր բարձավճարը վճարել և լաց է լինում դրա համար ու չունի որևէ աջակցություն ու հասկանում է, որ ինքը մենակ է իր խնդրի հետ։ Ու լավ կլինի, որ այդ մարդիկ, ովքեր որ իրենց պաշտոններին են զբաղեցված, հասկանան մի պահ պատկերացնեն իրենց մեր տեղը և հասկանան, թե մենք ինչ ենք զգում այդ խնդիրներին բախվելիս, շատ ճիշտ եք։ Եվ փորձեն հասկանալ, հասկանալով աջակցել, ոչ թե աջակցեն իրենց PR-ի կամ նրա համար, որ իրենք այդ պաշտոնի մարդն են ու ունեն նման պարտավորություն, ոչ, առաջինը թող գործի մարդկայինը, մարդկային գործոնը, հասկանան, որ մենք զգում ենք ցավ, մենք մարդ ենք, իրենք էլ են ժամանակին եղել մեր տարիքին, բախվել նմանատիպ խնդիրների ու որպես մարդ աջակցեն մեզ։ Այո։ Շատ կարևոր խնդրի մասին եք բարձրաձայնում, շնորհակալություն։ Ինչ կուզենայիք հղել հայ երիտասարդին այսօրվա ձեր խոսքը։ Ինչ անելիքներ ունի հայ երիտասարդը և Սփյուռքում, և Արցախում, և հայրենիքում, որպեսզի կարողանանք միասնական լինել և մեր առջև դրված այս ծանր իրավիճակը պատվով հաղթահարել։ Ուղղակի միշտ պայքարել ու չհանձնվել և հայրենիքը սիրել, նաև ընկած ժամանակ վերքոտված, փոշոտված ու ամենակարևորը հայրենիքը չսիրել բարերով ու ստատուսներով։ Ես չեմ պատկերացնում, ինչպես կարելի է բարերով, ստատուսներով սիրել հայրենիք։ Ամեն օր նստել գրել ես քեզ սիրում եմ Հայաստան կամ չգիտեմ, ես քո խոսքեր կամ բանաստեղծություններ, ես քո կողքին եմ իմ Հայաստան ու ոչինչ չանել։ Ես առհասարակ սերը հայրենիքի հանդեպ չեմ պատկերացնում բարերով, որ կարելի է բարերով գրել, թե կուզ մի նախադասություն, որ ես չգիտեմ, քեզ սիրում եմ իմ հայրենիք, դու իմ կյանքից առավել ես։ Այն մարդիկ, ովքեր որ իրենց հայրենիք այդպես սիրել են, իրենք իրենց գործով ապացուցել են և հավերժ փառք այդ մարդկանց, ովքեր որ իրոք ապացուցել են իրենց այդպիսի սերը։ Իսկ ինչ անեն, տեսեք, դժվարությունների են բախվում և մտածում են, որ պետք է արտագաղթել, այսինքն երբ հայրենիքը ստացվում է իրենց կամքից միգուցե նաև անկախ, երբ որ հայրենիքը ծանր իրավիճակում է, փորձում են իրենք հեշտ կյանք պատկերացյալ կամ թվացյալ հեշտ կյանքի գնալ և արտագաղթել։ Ինչ ունենք ասելու այսօր արտագաղթող հայ մարդուն, ընդհանրապես մարդով հայրենիքը լքում է այս ծանր պահին, ինչ պետք է իմանա և ինչ կոչ ունենք անելու։ Իրականում ժամանակին ես մեղադրում էի, ինչ-որ չէի հասկանում նման մարդկանց, բայց հիմա փորձում եմ չմեղադրել, որովհետև շատ երևույթների ականատես լինելով մենք հասկանում ենք, որ այդ մարդը բավականաչափ սիրելով իր հայրենիքը ստիպված, այո, ստիպված լքում է, որովհետև նա չի կարող տեսնել, թե ինչպես է իր երեխան քաղցած մնում կամ ինչ-որ բանից պակաս մնում։ Ու հայրենիքը ժամանակավոր լքելը, թողնելը դա մեղք չէ։ Մարդիկ
ցանկանում են ապրել, ստեղծել ու թող մեղավորություն զգան այն մարդիկ, ովքեր որ այդ մարդկանց չեն տալիս ու չեն ստեղծում այն պայմանները, որ կարողանան իրենց երկրում մնան։ Մեղավորան նման մարդիկ, ոչ թե այն մարդիկ, ովքեր ստիպված լքում են։ Այսինքն մեր կառավարությունը, մեր իշխանությունը անում է հնարավորը, որպեսզի մարդիկ հուսախապ լինեն եւ հուսահատ վիճակից արտագաղթեն, լքեն։ Հայաստանը հայաթափվում է։ Գիտեք, այս օրերին շատ ծանր է եւ բոլորս քննարկում ենք Բերձորի, Աղավնոյի, Ներքին Սուսի թշնամուն տալու խնդիրը։ Այ կուզենայի ձեր կարծիքը այս առումով։ Ինչ եք կարծում, Բերձորը, Աղավնոն եւ Ներքին Սուսը մենք պետք է այսպես լուր հանձնենք, մեր թողտվությամբ ուղակի լրությամբ հեռանանք, ինչպես ասում են տներն էլ անվնաս թողնենք թշնամուն, թե կարող ենք պայքարել, ըստ ձեզ ինչպիսին է ձեր տեսակետը։ Իրականում ես զարմացած եմ, բայց հետո չգիտեմ, վերջի դեպքերից հետո այն, որ մեր չանը մի շատ լավ խոսք ունի արտահայտություն, զարմանում եմ, որ այլևս չեմ զարմանում, հետո սկսում եմ այո զարմանալ, որ այլևս չգիտեմ, չեմ զարմանում։ Ինչ վերաբերվում է այդ խնդիրներին, ընդհանրապես գլուխ չեմ հանում, թե ինչ է կատարվում ու վախենում եմ, սարսափելի վախենում եմ այդ իրականությանը նայել, որովհետև երբ մենք ցավոք սրտի հանձնեցինք Արցախի հողերից որոշակի հատված, մտածեցինք վերջ, այսքանով կավարտվի ու դա իհարկե կտևի, այսինքն ինչ որ ժամանակ մենք հետո էլի անպայման հետ կվերադարձնենք այդ հողերը, բայց ինչ վերաբերում է նրան, որ արդեն գործ ունենք Հայաստանի տարածքի հետ, ախր ես զարմանում եմ, ժամանակին նման խոսակցությունները երբևէ չի պատտվել, ես միշտ լսել եմ, որ Ադրբեջանը ցանկանում է Արցախի այսինչ տարածքները, բայց ես երբևէ չեմ լսել, որ նաև ցանկանում են Հայաստանի այդ մնացած տարածքները։ Այո, նաև Երևանի վրա հավակնություններ ունեն եւ ասում են իրենց թատրոնի ինչ որ հիմնադրման տարելիցը պետք է կարողանան տոնել, և պետական այրերը, մեր համապատասխան այրերը, ովքերի պաշտոնը պարտավոր են արձագանքել, քարլռություն է տիրում։ Հենց այսինքն ուզում են ասել, որ իրենք մշակույթ չունենալով, իրենք ընդամենը շատ կարճ ժամանակահատված որպես ազգ եւ պետականություն ձևավորել են, հիմա արդեն հավակնություններ ունեն անգամ մեր մայրաքաղաքի վրա, իսկ մեր լուրջ թողտվությամբ նույնիսկ շատերը արտագաղթում են, այսինքն մենք հայրենիքը փորձում ենք հայաթափել։ Եվ ինչ կարծիք ունեք դուք այն երիտասարդի մասին, վստահ եմ տեսել եք, ով այրում էր իր բնակ, իր տունը, որ թուրքին չմնա, դուք ինչպես կվերաբերվեք այս հարցին, ձեր մոտեցումը։ Իրականում յուրաքանչյուր իրեն հարգող մարդ այդպես կաներ, որովհետև այն տունը, որտեղ որ դու քո ընտանիքի հետ ապրել ես եւ դա քո ընտանիքն է եղել, դա քո օջախն է եղել, դու չես այդ պատերին ասում։ Այո, դու չես կարող թողնել, որ դա բղծվի։ Միանշանակ նրանք այդ տան մեջ գտնվելով կանեին ամեն ինչ, որ այդ տան տիրոջը ցավեցնեին, այսինքն ինչ որ տեսանյութեր հետո կտարածեին, թե ինչպես են պատերին խզբզում, ինչպես են հայհոյանքներ գրում, ամեն ինչ ու միանշանակ կանեին, ու այդ դեպքը իհարկե շատ ցավոտ է, բայց տվյալ պարագայում, երբ արդեն որևէ հնար ճար չկա, ցավոք սրտի մնում է միայն դա անել։ Շնորհակալություն մեր հրավերի ընդունելու համար։ Լիլիթ, կցանկանայի, որպեսզի արցախահայությանը, սփյուռքահայությանը եւ հայաստանյան հայ երիտասարդին ուղեք ձեր խոսքը, ձեր կոչը, ձեր հորդորը, ինչ պետք է անենք, որպեսզի մեր հայրենիքը այս իրավիճակից դուրս գա։ Ինչպեսի ելք եք դուք տեսնում։ Միանշանակ պայքարել, չհանձնվել։ Ու ամենակարևորը գիտակցել, որ հայրենիքը դա կին է, ում անունն է երկրորդ մայր։ Եվ ինչպես մենք սիրում ենք մեր մորը, այդպես պետք է սիրենք մեր հայրենիքը։ Շնորհակալ եմ շատ։ Եվ սիրելի ունկնդիր, ավարտենք, ինչպես արդեն սովորույթ է դարձել, Գարեգին Նշտեհի խոսքերով. «Հաճախ վիրավոր, բայց հոգեպես անպարտելի, միայն նման ժողովուրդներն են հաջողում պատմության մեջ»։
Հաջողում են նրանք, ովքեր ծանոթ չեն հուսահատություն կոչված տկարությանը, իսկ չեն հուսահատվում այն ժողովուրդները, որովհետև մարդկության ընտանիքի բոլոր անդամները մեր մտավորականության որոշ մասից զատ գիտեն, որ մեկի հայրենի հողը չի կարող մյուսի համար մնայուն հայրենիք դառնալ, որ դա հավիտենական արդարության օրենքի ուժով վաղ թե ուշ վերադարձվում է իր տերերին, եթե այդ վերջինների մեջ չի նվազել սերը դեպի հարազատ երկրամասը։ Իսկ սեր և նվիրում դեպի հայրենիքը ներշնչում և սնուցանում է հայրենասեր մայրը։ Ահա թե ինչու մեր իրականության մեջ մայր անունը պիտի դառնա ու մնա սրբազան մենաշնորը միայն ու միայն հայրենակրոն մայրերի և ոչ թե բոլորի։ Իրենց որդիներով պիտի ճանաչել և գնահատել կանանց։ Մնացեք բարյավ, կհանդիպենք հաջորդիվ։